խմբապցան կանայք հուսվել էին ա բանտարկյանի եթերևս այս զրույցից հետո ի՞նչ էր հրաժեշտ տվել բանտարկյանը ոչ ոչ մի հրաժեշտ չկա եկեք չառամարենք դատարանի անկախությունը սպասենք դատական ակտին ի՞նչ է նշանակում հրաժեշտ տվել ամեն դեպքում հուսված էին Զարուկյանը հավերժական մարդ է իրան հրաժեշտ տալ հնարավոր չի դատարանի դուր Որպես պարոն Զարուկյանը կողպես Որպեսի ուծուններ մեր իմանում մենք էլ իրան ո՞վ էր հուսված Բայց եթե այդպես կուսակցություն գտնեք ու ղեկավարին կանչեն նման անօրինական մեղադրանքով կանայք ծապտան թքեք այդ կուսակցության երեսին Բայց դա ամենաշատը Բայց նախ ո՞վ է հուզվել սկսեմ դրանից Լավ պարոն Պետրոսյան որևէ ուղերձ կամ որևէ խոսք ասա Բացարձակ մենք իրար որպեսի ուցուն հարցրեցինք Ծառուկյանը մեզ հորդորեց որ մենք նորից պահպանենք կարգը հերավորությունը այո որևէ ուրիշ Անգամ եթե ինքը հորդորել էր, մենք պետք է մնանք ստեղ։ Դա մեր կուսակցության ղեկավարի նկատմամբ մեր ուշադրությունն է, ստեղ որևէ ուրիշ բան չկա, սա ինքնաբուխ հավաք է, ուրիշ որևէ բան պետք չի ստեղ փնտրել։ Քաղաքական հետապնդում է իրականացվում, բայց պարզվում է, որ գործը նախաքնությունը սկսվել է դեռևս որը դրա համար լիազորված է երկրորդ նախաքնությունը եթե փետրվարին է սկսել ինչի հիմա ասեցին ծառուկյանը պետք է հելեր դե նախապատրաստել են լավ են արել հիմա կտեսնենք իրավական գործընթացը ինչպես է ընթանում ասա դու կհնչեն դրա քաղաքական գնահատականները բայց շատ զարմանալի է որ ծառուկյանը հենց հելավ խոսած կառավարության 100% հրաժարականի մասին նոր հիշեցին որ փետրվարից գործել Այո, ես ասում եմ, որ սա քաղաքական հետ Փաշինյանն այսօր հիշեցրեց, որ այն ժամանակ, երբ որ ԲՀԿ-ն կառավարության մաս էր կազմում, այդ ժամանակ էլ կային քրեական գործեր։ Այդ ժամանակ որ չի ասում որ այդ ժամանակ որ քրեական գործեր կային։ Բախեր Նիկոլ Փաշինյանը Ծառուկյանի հետ սիրահոժար նկարները կա սա տարածված է ինտերնետում, տես բարեհամբույր ձեռը ձեռք սախմած հուշագիր ստորագրում։ Գիտեք ինչու էր։ Ես շատ ի Նիկոլ Փաշինյանին հարցրեք, ես Նիկոլ Փաշինյանի խոսնակը չեմ։ Ինքը խոսնակ ունի, կարծեմ։ Մի ասում եք ինքնաբուխ հավաք է, բայց մամուլի տեղեկություն կա, թե Գագիկ Ծառուկյանի մուլտիգրուպի աշխատակիցներին Արինջ Մոլի աշխատակիցներին։ Դե, ցույց տվեք մուլտիգրուպի աշխատակից։ Դրսում այն հատվածում քաղաքացիներ կան, չգիտեմ։ Մարդը եթե ինքը եկել, ես չգիտեմ, նա որևէ ապացույց չկա, որ ստեղ մուլտիգրուպի աշխատակից կա։ Բայց մարդը եթե ասենք իր ղեկավարի համար անհանգստանում է, զուտ մարդասիրական հետաքրությունից բղված գալիս է, դա չի նշանակում, որ մեզնից որևէ մեկը հավաք է կազմակերպել կամ առանց ամաչելու հելում են ասում են քրեական գործը առուցված Կիրակի օրը հավաք կազմակերպել համար։ Նա թող մի հատ ապացույց ներկայացնեմ, որ մեզնից որևէ մեկը մեկին զանգել է, ասել է, ինչի քաղաք կամ գնա այս ինչ տեղը։ Ուրեմն սա քաղաքական հետապնդում է, ես իմ ասածների համար պատասխանատու եմ, ու ինձ բացարձակապես չի հետաքրքրում, թե ես իմ ասածները Նիկոլ Փաշինյանի համար ինչքան են ցանկալի, ինչքան անցանկալի։ Պարոն Պետրոսյան, նաև Նիկոլ Փաշինյանն ասա, որ պետք է արգելել ձեր գործունեությունը, որը ասա, կուսակցության գործունեությունը արգելում են սահմանադրական դատարանի որոշմամբ։ Նիկոլ Փաշինյանը այդպիսի իրավասություն չունի, Նիկոլ Փաշինյանը թող կարդա երկրի սահմանադրության համապատասխան հոդվածը 6-րդ, որտեղ ասում է, որ ամեն պետական պաշտոնյա իրավասու է իրականացնել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված է սահմանադրությամբ կամ օրենքով։ Ո՞վ է Նիկոլ Փաշինյանը, որ կուսակցության գործունեությունը արգելի։ Ինքը այսօր կա, վաղը չկա։ Իսկ բարգավաճ Հայաստանը լինելու է։ Լրագրողների հետ էր զրուցում ԲՀԿ-ական պատգամավոր Գևորգ Պետրոսյանը նշահայտեց, որ Գագիկ Ծառուկյանի հետ զրուցել են մի փոքր որպիսություն են հարցրել եւ նրան բացարձակ հրաժեշտ տալու մասին խոսք չի գնացել։ ԲՀԿ-ականները նշում են, որ դատարանից անկողմնակալ եւ անաչառ որոշում են ակնկալում այսօրվա միջնորդության վերաբերյալ, նշեմ, միջնորդությունը վերաբերում է Գագիկ Ծառուկյանին Թե երեք ինչպեսի բռնարարներ են կատարվել ձեր նկատմամբ։ Ինքը որպես մասնագիտությամբ լրագրող թող երեք այսօր ելներ լայվ մտներ, ասեր թե ձեր նկատմամբ երեք ինչ բռնարարներ են իրականացվել։ Այստեղ մարդիկ կան, որ մարմնական վնասվածք ունեն, բայց ամոթից ելնելով ձեն չեն անում։ Այն Նիկոլ Փաշինյանը դա դրա մասին խոսա։ Կարծում եք դա։ Ինքան բան կա Նիկոլ Փաշինյանի խոսալու։
բացարձակապես նախ ինքը, երբ որ ելնում է դատարանի որոշումից առաջ ազգային ժողովում ելույթ անունում, նա խախտում է դատարանի անկախության սահմանադրական ինստիտուտը։ Նախիա դրանով ներգործում դատարանի ապագա որոշման վրա։ Տեսեք, մեզ հարցնում եք, ասում ենք մենք հարգում ենք դատարանի անկախությունը, դատարանի հեղինակությունը եւ նախնական դատողություններ չեն անում։ Ո՞վ է ասել, որ վարչապետը իր կարգավիճակով падգամավորից բարձր է, որ մենք կարողանանք հարգել, իսկ ինքը չկարողանա հարգել։ Իհարկե ինքը շուտվանից է արտահայտել իր անհարգալից վերաբերմունքը, այ հենց այս դատարանի նկատմամբ, որ դատավորներին անվանում էր վնգստացող, այդ դատավորները այս դատարանի նախագահներ, Թոնիկոլ Փաշինյանը դրա մասին խոսած է։